Բարի երեկո, բոլորիդ թանկագին հարազատներ, Հորիզոն հայկական հեռուստակայանն է, Ծեր Պաստարին եւ ես Մանուկ Սերայդարյանս անգամ եւս ուրախ եմ որ գահանցիբինք իրարուս։ Էլենա Սադրյանն է մեզ հետ, իսկ Էլենա Սադրյանը ծանոթ է բոլորիս, որպես Արևմտյան Ամերիկայի հայտարարի գրասենյակի վարիչ տնօրեն։ Իմ ենթադրությունս այն է, որ այսօր Էլենա այստեղ է, անցաշաբաթ մենք խոսեցանք գլխավոր թեմայի մասին, բայց կսեի իմ դպավորությունս այն է, որ Էլենա այստեղ է եւ այսօր մեզի բազմազան նյութերու մասին է, որ պիտի զեկուցե, նյութեր, որոնք երբեմն գտվին թե իրար մե անչափ նյութեր են, թե բոլորը կհետաքրքրեն մեզ, այնուամենայնիվ ես նաեւ կհավատամ, որ իրարու հետ կապված նյութեր են։ Կտեսնենք զրույցի ընթացքին, բայց եկեք եւ ամիջապես անցնենք, ողջունենք Էլենա եւ անցնենք առաջ։ Էլեն, բարի երեկո։ Բարի երեկո։ Ուրախ եմ, որ այսքան շուտ արիթ ունեցանք կրկին անգամ այստեղ մեր հարգելի հանդիսատեսներուն հետ հանդիպելու եւ այս շրջանը, որ մեր առջև կա, ինչու՞ չի անցնող օրերուն ալ ինչ որ հետաքրքրական նորություններ կային, հիմա հավանաբար պիտի խոսիս այդ մասին, բայց հատկապես նաեւ մոդիկ աբակայի եւ հերավոր աբակայի, եթե հաջորդ 10 ամիսները կամ 11 ամիսները հերավոր աբակա սեբենք, ուրեմն մոդիկ աբակային եւ հերավոր աբակային հետաքրքրական անցուդարձեր կան մեր համար, Ամերիկայի համար, հետեւաբար նաեւ մեր համար որպես Ամերիկա հայերու։ Եվ այդ բոլորի մասին կընդհանրեմ, ինչքան կարելի է այսօր կխոսենք, բայց գանխավ խոստում եւս կվերցնեմ, որ կրկին անգամ պիտի հանդիպենք, որովհետեւ ահագին բան կա խոսելու դարվան ընթացքին։ Դե ես երբեք չեմ կարող մերժեմ։ Շատ շնորհակալ եմ եւ ամիջապես եթե ուզենք նյութին անցնել, ես գիտեմ, որ ուղղակի 3 UCLA-ի մեջ գար ինչ որ միջոցառում, ինչ որ եղելություն։ Պիտի չխոսեմ ավելի, պիտի լսեմ։ Ինչ գար 3 UCLA, ինչ պատահեցավ, ինչպիսի ավարտ ունեցավ։ Իհարկե, շատ հպարտությամբ եմ սա հայտնում, քանի որ ես ինքս UCLA-ի ավարտող եմ եղել։ So it was a very personal thing for me. Եվ ընդդեղի հայ ակումբի մեջ եմ եղել college-ի ժամանակ։ Երեք հայ երիտասարդական դաշնակցությունը եւ UCLA հայկական ակումբը միասին ամիսներ առաջ հանձնել էին մի օրենք, որը պետք է UCLA governing body-ն որոշում կազմեր եւ քվեարկություն տաներ եւ այդ օրենքի բանաձևը այնպես էր գրած, որ համասարանը ինչ փող դրամներ դրում է Թուրքիայի մեջ, որը շատ համասարաններ են անում, շատ նահանգներ են անում, UCLA-ը հատուկ 72.6 միլիոն դոլար ուշադիր եղեք թիվերուն խնդրում 72.6 միլիոն դոլար ներդրում է investment է ներդրում Թուրքիայի մեջ այս բանաձևը որ երիտասարդությունը պատրաստել էր եւ հանձնել էր իրենց governing body-ին երեկոյան շատ ուշ 12:02-ով այս օրենքը անցավ եւ սա շնորհիվ է մեր երիտասարդությանը եւ իրենց մասնակցությունը ոչ թե միայն տարբեր ակումբների մեջ, այլ իսկապես շատ կարևոր մեծ դեր տանելու հայ համայնքի եւ ցեղասպանության համար։ Երկու փոքր հստակացումներու գարիկը կսկամ այստեղ, մեկը այն է, որ եթե իհարկե որոշ մանրամասնություններ կան եւ կենտրոնացրեմ, որ կան, UCLA-ը որպես այդպիսին, որպես University of California, ինչպիսի investment-ներ կրնա անել կամ ինչպիսի investment-ներով հետաքրքրված է եւ անում է իրականության մեջ Թուրքիո մեջ։ Մեկ, երկրորդ, ինչ էր այդ օրինաչափությունը կամ փանացևը, որ հայ երիտասարդները առաջարկած էին եւ 12-0 քվեարկությամբ անցավ։ Ինչ էր իրենց առաջարկած փանացևը։ Որ նախ եւ առաջ բանաձևի մեջ գրվում էր հայոց ցեղասպանության մասին եւ որ այս փողը ներդրվում է մի երկրի մեջ, որը մինչ այսօր չի ընդունել ցեղասպանությունը, որը շատ մեծ մասնիկ էր կազմում այս բանաձևի։ Հատուկ այդ դրամը որոշեցին հանեն Թուրքիայի մեջ, հատուկ հայոց ցեղասպանության պատճառի համար. So it's a very very big victory եւ
Գիտեմ, որ սա AYF-ի համար շատ մեծ պրոժե է ամբողջ 2015 թվականի մեջ եւ պետք է շարունակեն այս աշխատանքը տարբեր համալսարաններում, տարբեր դպրոցներում եւ իհարկե սա մի մոդել է, որ կարող են հենց մեր մասնաճյուղերը վերցնեն եւ ստուգեն որ նահանգն է, որ քաղաքն է, որ այդպիսի investment է դնում Թուրքիայի բանդերի մեջ։ Եվ փաստորեն հիմա եթե փորձենք այս բոլորը երկու բառով ամփոփել, այդ investment-ը ուղղակի որոշվեցավ գասեցնել Թուրքիո մեջ։ Այո։ Ուզում եմ այս կետը շատ հստակ դարձնել։ 72.6 Այսինքն նայեցեք, քիչ առաջ ինչու խոսքի ընթացքին արագ ընդմիջում ռիսելով, որ ուշադիր եղեք թիվերուն։ 72.6 միլիոն ամերիկյան դոլար, քիչ փող չէ։ 72.6 միլիոն դոլար, որ UCLA-ը գներտնե Թուրքիո մեջ եւ ահավասիկ այսօր երիտասարդներ ընդամենը երևի 20, 21, 19, 20 տարեկան երիտասարդներ իրենց ծրագրված ուսումնասիրված աշխատանքով որուն յետին գա հսկայական գամք հաջողեցան 72.6 միլիոն դոլարի investment գասեցնել Թուրքիո մեջ։ Եվ ինչպես պիտի գրկնենք թիվերը Էլեն 12-0 քվեով։ Ոչ թե 6-5, ոչ թե 7-5, ոչ թե 8-4, այլ 12-0։ Հիմա հաղթանակ է այո, մեծ հաղթանակ է այո, բայց ես այս բոլորի մեջ նաև գուզեմ մեզի համար ինչ-որ թաս տեսնել, սորվելու։ Խոսքը վերաբերի երիտասարդության։ Ընդհանրապես, եւ այս միտքը ես հաջող կրկնած եմ այստեղ։ Ընդհանրապես մենք թերահավատությամբ կմոտենանք մեր երիտասարդներուն։ Մեկը ես երբեմն գտշկոհին, որ իրարու հետ անգլերեն գխոսին, մեզ հետ անգլերեն գխոսին, թեգուզ երբեմն անգլերեն գմտածեն իրենց արդահայտության ընթացքին, բայց նայեցեք, երբ որ երիտասարդության արիթը գդրվի եւ ուղղությունը գդրվի, նայեցեք երիտասարդությունը ինչ կնե, անոր համար շեշտեցի, եթե սխալած եմ, խնդրեմ ճշտումները գադարենք ելեն, 19, 20, 21 տարեկան երիտասարդներու մասին է խոսքը, որոնք համալսարանական ուսանողներ են դակավին։ Այսինքն երկու տարի առաջ դակավին հայկական կամ ոչ հայկական դպրոցի աշակերտներ էին, այսինքն մեզի համար փոքր երեխաներ էին, չէ՞։ Բայց այսօր այդ երեխաները, այդ երիտասարդները ըրած են այն ինչ որ դերևս մեզ ոչ ոքի մտքով գանցներ։ Եվ նույնիսկ եթե անցներ, կամ նույնիսկ եթե մենք նախապես դեղյակ ըլլայինք, թե ինչի մասին է խոսքը, պիտի չհավատայինք, որ դե լավ տղաք աշխատում են, բայց արդյոք պիտի հաջողեն։ Աշխատանք, որուն յետին գա հսկայական գամք, ինչպես որոսի, եւ հավատք։ Հիմա, 3 գիշերվան փորձառությունը, ոչ թե որպես նախկին UCLA-ի ուսանող, ոչ թե որպես Բրոեն, այլ որպես Էլենա Սադրյանը, մի հատ հայ մանկամարդ, ամբողջ տարիներ ինքնին նվիրած հայ տադի գործունեության, ինչպիսին է զգացումները այս արդյունքին իդես։ I think in the head that Danum were amen. You know, I have a quote under my email signature. Որ թարգմանվում է, որ միշտ շատ փոքր խումբ մարդն է, որ կարող է շատ մեծ տարբերություններ տա։ Եվ սա ինչ որ կատարվեց երեք նորից փաստ է դրան։ Մենք տարիներ շարունակ դրա մասին խոսեցել ենք, որ պետք չի լինի հարյուրավոր, հազարավոր մարդիկ, այլ պետք է լինեն եւ կարեւոր է լինել կարող է լինել շատ փոքր խումբ, բայց մի խումբ, որը մտքին դրել է, որ այս աշխատանքը պետք է առաջ տանի եւ կարեւորությունն է տեսնում այդ աշխատանքի։ Ճիշտ ասեմ, չեմ զարմանում, որտեվ գիտեմ, որ մեր համայնքի մեջ կան իսկապես հատուկ յուրահատուկ աշակերտներ եւ երեխաներ եւ ես ինքս առիթ ունեցել եմ իրենց հետ շփվելու։ Չեմ կարող ասեմ, որ որևէ մի ձևով, եթե ավելի ուժ չունեն, 100% ավելի քիչ աշխատանք չեն տանում որևէ այլ ուրիշ ազգի երեխաներ կամ աշակերտներ։
թե դա լինի ցեղասպանության համար, թե լինի իրենց համայնքի համար։ Մենք կարծում եմ շատ ժամանակ ավելի բացասական ենք նայում մեր երիտասարդներին, բայց թե դա լիներ մեր հայվոցի ծրագրերով, թե դա լիներ իմ տարիների ընթացքում տարբեր ընտրապայքարների վրա աշխատելով, տեսնելով, որ հենց ուղիղ դպրոցից հետո մինչ գիշերվա 10-11-ը թե շատ ժամանակ ժամը գիշերվա 2-3-ը այս աշակերտները եւ երիտասարդությունը որ մնում էին գրասենյակներում եւ աշխատում էին հանուն իրենց համայնքին։ Եվ ահավասիկ ասոր մեջ գգրկնեմ առաջինը ես պետք է տեսնել բատկամ եւ այդ բատկամի լույսին դակ պետք է մենք մեր գարկին քիչ ավելի նվազ երիտասարդներս պետք է վերագանքնենք մեր հավատքը եւ մեր երիտասարդության եւ ընդհանրապես մեր թադին նկատմամբ։ Նայեցեք, այստեղ ես անցյալ շաբաթ գարձիկը հայտնեցի, որը նախապես ալ հայտնացեի, հիմա էլ կգրկնեմ։ Այլևս շատ մեծ նշանակություն ունի կոնե իմ համար անձնապես, թե Ամերիկայի նախագահը Բարակ Օբաման է, թե Ջորջ Բուշն է, թե հաջորդը ով պիտի լա չեմ գիտեր, կընտունի, չընդունի, գճանչնար, չիջանչնար, իրականության են բան չի փոխեր։ Եվ հավասիկ այստեղ խոսքը չի վերաբերի այսպես ուղղակի ցեղասպանության ճանաչման։ Խոսքը կվերաբերի քաղաքական մոդեցումի մա, որ UCLA-ը որպես այդպիսին, որպես գրթական մեծ համբավ, աշխարհահռչակ համբավ վայելող հաստատություն investment ունի Թուրքիա մեջ, եւ այդ investment-ը ուղղակի իրենց բարերով moral չէ, բարոյականության բագաս ունի իր մեջը։ Եվ այդ մեծ բատկամ է իր գարկին ամբողջ քանի հոգի կար այդտեղ ներգա, որոնք կհետևեին։ Ճիշտ ասեմ, մոտ 50 հայ աշակերտ կար, որ ներկա էին։ About 100. Այդ 100-ի մեջ են երևի մեկ որոշ դոգոսը հայեր չէին։ Այո։ Եվ բնականաբար այս պատկամը պիտի երթա նաև բոլորին, որովհետև UCLA-ը պիտի հայտարարի, որ մենք այդ investment-ը գեցուցինք Թուրքիա մեջ, եւ իր գարկին այդ մեկը իր ուրեմն elaboration-ները պիտի ունենա։ Իհարկե, ճիշտն ասեմ, երեկվանից առաջ իհարկե նաև գոյություն ունի Turkish student խումբը UCLA-ում եւ իհարկե երբ որ այս բանաձևը ներկայացրեցին հայ ուսանողները այն մյուս կողմը եկան եւ ներկայացրեցին որ ցեղասպանությունը չի եղել it's not based on facts եւ փորձեցին դրա վրայով անցնել եւ իրանց մեծ point-ը այն էր որ այսպիսի բանաձև անցկացնելով ավելի առանձնացնում եւ հեռացնում ենք հայ եւ Թուրքիա աշակերտները իրանցից campus-ի վրա which had like I mean basis-ը այդ էր իրենց եւ շատ ուրախ եմ որտեւ երեխաներից մեկը այդ թուրք աշակերտներից մեկը իր խոսքերի մեջ ասաց որ ինքը իրենք հանդիպում են ունեցել Turkish consulate-ի հետ որը իրենց ասել է որ ինչ բաներ պետք է բարձրապես ադիդիս իրենց ցուցմունքները դրված են այդտեղ so you know շատ տարբեր է երբ որ երիտասարդությունը ինքը այդ աշխատանքը իրանից կվերցնի կպատրաստի քանց թե you know foreign government-ը եկել է եւ իրենց ասում է ինչ անի Էլենարի ճիշտը խոսենք իսկ մեր հայ ուսանողները երբևիցե այս հարցով հանդիպել էին կամ որևէ ցուցմունք ստացած էին Հայաստանի Հանրապետության հյուպատոսությունեն։ Ոչ։ Բարձ է։ Չեմ կարծեր Ռոնույթը վերջացավ, բայց մենք փոքր ընդմիջում եմ իդ կվերացարնանք։ Հետաքրքրական է, չէ՞։ Խնդրեմ, մնացեք մեզի հետ։ Հարկերի բարեկամներ, ուղղակի երեկոյան նվազ քան 24 ժամեր առաջ UCLA-ի մեջ տեղի կունենար ինչ-որ մեծ եւ կգրկնեմ մեծ միջոցառում։ Մանրամասնությունները Էլենը բացատրեց, հայ ուսանողները քաղաքական գազագերբության պատկանող եւ չպատկանող հայ ուսանողները հաջողեցան UCLA-ի կողմէ Թուրքիո մեջ ներդրված 72.6 միլիոն դոլարի գումարը, investment-ի գումարը
կասեցնել։ Այդ մասին կխոսեինք եւ կփորձեինք սորվիլ, նույնիսկ սորվիլ մեր երիտասարդներեն։ Էլեն ճիշտ է, ուրիշ բաներու մասին ալ գուզենք խոսիլ, բայց դակավին չեմ հակեցած։ Վերջին հարցում ունիմ։ Քվեարկողները, ոտ ընողները հայ էին։ Ոչ։ Հստակացուցեք։ Այո, խումբը կազմված է տարբեր ազգերի անձնավորություններից եւ ուզեմ նաեւ նշեմ, որ հայ երիտասարդական ակումբը UCLA-ի ոչ թե միայն իրանք առաջ աշխատանքը տարան, այլ կապնվեցին այլ տարբեր ակումբների հետ, որը կեմպուսի վրա են եւ support վերցրեցին։ Օրինակ UCLA Muslim Student Association-ը եկավ եւ պայքարեց այս բանաձևը անցնելու համար։ So coalition-ներ էին ստեղծել, սա շատ մեծ աշխատանք էին տարել աշակերտները, որպեսզի այս հաղթանակը այսպեսին տեսնեին։ Եվ ուրեմն իրավունք ունեի, չէ՞, ասելու որ մենք սորվելիք բան ունենք մեր երիտասարդներն, անոնք որոնք եթե հիմա բադահապար մեզ կտեսնեն այդ ուսանողներն, այդ երեկվան հաղթանակի մասնագից աշխատողներն ամիսներ շարունակ գիտեն, որ գիշեր ցերեկ կաշխատեին, անոնք որոնք բադահապար հիմա մեզ կտեսնեն մեր սերի եւ ողջույնը իրենց, անոնք որոնք չեն տեսներ տեսնողները թող փոխանցեն եւ նաեւ ելեն խնդրում ենք որ փոխանցեք դուք ձեր կարգին։ Հավանաբար այս մասին մենք այլ առիթով քիչ ավելի մանրամասնենք եւ առիթ ունենանք այստեղ դարձյալ Էլենի աջակցությամբ, որ այդ կոնե ուսանողներն մի քանին հայտնվին այստեղ եւ իրենք իսկ ներկայացնեն իրենց մտածելակերպը, իրենց մոդեցումը, իրենց աշխատելակերպը եւ իրենց հավատքը, ինչու՞ չէ։ Սա եթե կարող եմ ավելացնել, սա ինչպես շեշտեցի սկզբում, սա հայ երիտասարդական դաշնակցության ծրագիր էր 2015 թվականի եւ UCLA-ը վերջին համալսարանը չէ, որ այսպիսի աշխատանք պետք է տանենք, so հույսով եմ, որ գալիք ամիսների ընթացքում շատ ուրախությամբ կարողանանք գանք այստեղ եւ հայտարարենք, որ այսպիսի նույն հաղթանակներ ենք տարել ոչ թե միայն Կալիֆոռնիայում, այլ Ամերիկայի տարբեր շրջանների համալսարանների մեջ։ I guess you're noticing that you are indirectly promising to be here frequently. Absolutely. Okay. Եվ Գսպասեմ, ես ալ գսպասեմ ցեզ։ Եդի միջի ալոց 322849200 մեր ուղի հերարցակման համարն է։ Ոմանք անկիր գիտեն, խնդրեմ, եթե կփափակեք մասնակցել զրույցին, ասելիք ունիք, հարցնելիք ունիք, խնդրեմ։ 322849200 արդեն կտեսնեք բաց տարի վրա։ Այս դարվան ընթացքին դարբեր մագարտագի ընտրություններ կան։ Հետևաբար բազմիցս խոսած ենք այդ ընտրություններու մասին բնականաբար որքան ժամանակը մոդեն ավելի կմանրամասնենք հասկանալի է, բայց high votes այն ինչ որուն վրա մեծ աշխատանք կդանի հայ Տադիկրասենյակը եւ պետք է ընդունել որ աբարտյուն աշխատանք չէ, աշխատանք որը սկսած է իր բդուղները դալ, իր բդուղները ցույց տալ, առաջին օրինակը անցյալ շաբաթվա մեր խոսակցություններ, մեր թեմաներ։ Ինչ կգադարվի այդ ուղղությամբ։ High votes։ Իհարկե, ինչպես գիտեք, 2012 թվականին ստեղծեցինք մի ծրագիր Հայդատի հանձնախմբի մեջ, որի նպատակն է արձանագրել եւ շատացնել հայ համայնքի քվեարկողների քանակը։ Կարող եմ ասեմ, որ 99 թվից մինչ անցած տարի աշխատանքի շատ մեծ մասնիկը տարվել էր Glendale, Burbank, Little Armenia-ի շրջանում եւ իհարկե անցած տարվա նոյեմբերի ընտրությունների համար որոշեցինք, որ այս ծրագիրը պետք է տանենք իսկապես ամեն մի տեղամաս, որտեղ հայ ունի։ Իհարկե սկսեցինք North Valley-ի կողմից, որը Canoga Park, West Valley տեղամասներում էր եւ հիմա մարտին եւ նոյեմբերի նորից ընտրություններ են լինելու Լոս Անջելեսում։ Օֆիսը տեղափոխելու ենք North Hollywood-ի տեղամասը, որտեղ այնտեղ ունենք շատ մեծ հսկայական հայ համայնք, մանավանդ այսքանի տարվա ընթացքում այդ քանակը շատացել է, որը շատ շնչին մասնակցություն ունի ընտրությունների մեջ։ So հուսով ենք, որ այս գալիք ամսվա ընթացքում կարողանանք նույն
նույն ձևի result-ներ ունենանք, ինչպես առաջ ունեցել ենք Glendale-ում, որտեղ մի քանի ամսվա ընթացքում կարողացանք 4-5 հազար հայ արձանագրել քվեարկելու։ Նոր արձանագրողներ։ Իսկ մենք ասկի առաջ արիթ ունեցանք այստեղ Աննա Արաքելյաններ միասին խոսելու այդ ծրագրի մասին West Valley։ Հիմա արդեն ասում եք North Hollywood, ուրեմն we are getting to East Valley, բայց չեմ գիտեր արդյոք ես ճիշտ կմտածեմ ենթադրելով որ West Valley-ի մեջ բայց շարունակական աշխատանք կա։ Այո, իհարկե։ Մեր նպատակն է որ աշխատել մեր տեղական մասնաճյուղների հետ, որպեսզի այդ ծրագրը տանել ներդրել իրենց մասնաճյուղի տեղամասի մեջ, սովորեցնել եւ ծրագրը տնել եւ տեղափոխվել այն պահին, երբ որ հստակենք, որ այդ մասնաճյուղը շատ հանգիստ է այդ ծրագրը ինքն իրեն առաջ տանելու։ Իհարկե, արևմտյան շրջանը մի աշխատանքներից մեկը այն է, որ իր տարբեր մասնաճյուղներին տա resources, որ կարողանան իրենց աշխատանքը առաջ տանեն եւ աշխատանքը զրոյից չսկսվի ամեն անգամ։ Իհարկե, օրինակ 2012 թվականից այս ծրագիրը ունենք։ Շատ ժամանակ օր փոխելն է թռուցիկի վրա կամ որոշել, որ եթե անցած ընտրությունին Glendale-ին ենք զանգահարում, Glendale-ի բնակիչներին, ուրեմն այս անգամ զանգահարում ենք այս տեղամասին, արևմտյան շրջանի կողմից։ Բայց իհարկե դա չի նշանակում, որ մեր Glendale-ի մասնաճյուղը կամ Hollywood-ի մասնաճյուղը կամ այս պահին Valley մասնաճյուղը աշխատանքը պետք է չշարունակի։ Օրինակ նույն ժամանակ գիտեմ, որ Glendale-ում ապրիլին ընտրություններ պետք է տեղի ունենան։ Ճիշտ է մեր հայվոցի գրասենյակը լինելու է North Hollywood, բայց Glendale-ի մասնաճյուղը առանձին հայվոցի գրասենյակ է ունենալու հենց Glendale-ի քաղաքում։ So it's a multi-layer effort. Եվ գիտեք ինչ ամերիկացի լալու կամ Ամերիկայի իհարկե ասել ուզեմ քաղաքացի լալու citizen լալու ամենամեծ իրավունքը քվեարկելու իրավունքն է։ Իհարկե շատ մայր իրավունքներու գողքին, իհարկե նաև շատ բարտավորություններու գողքին եւ անոնց մետերևս ամենադահաճը ոմանց համար jury duty-ն է։ Բայց այդ իրավունքը մարդիկ չեմ գիտեր ինչու եւ ինչպես վրագուդան։ Իրավունքը որ իրեն դրված է եւ երաշխավորված իր քաղաքացիության իրավունքով եւ իր երկրի այս բարակային անշտուսել ուզեմ Ամերիկայի սահմանադրությամբ մարդիկ վրագուդան։ Իրենց այդ իրավունքը գանդեսեն։ Այնպիսով իրենք գծկեն որ ուրիշ իրենց փոխարեն ոտնե։ Այո։ Ուզում եմ անպայման շեշտեմ, որտեղ 2015-ը շատ մեծ տարի է մեր համար եւ ինչքան տարբերություն է տալու հայ համայնքի մասնակցությունը այն աշխատանքների մեջ, որ մենք հայդատի հանձնախումբը պետք է առաջ տանել։ Մեր մեծ ծրագրերից մեկը այն է, որ դպրոցների եւ համալսարանների հետ աշխատել, որ օրինակ հայոց ցեղասպանությունը ճիշտ դասավանդվի դպրոցների մեջ։ Օրինակ ճիշտ եւ բավարար։ Այո, եւ ոչ թե միայն Կալիֆոռնիան ճանաչի եւ ցեղասպանությունը եւ Արցախը, այլ նաեւ մեր մասնաճյուղները սկսեն աշխատել իրենց քաղաքապետարանների հետ այս հարցի շուրջ։ Այս բոլորը գալիս է հետ նորից քվեների։ Եթե որևէ մի ընտրված անձնավորություն չի տեսնում կարևորությունը լսելու այդ համայնքին, որտեղ իրենք չեն մասնակցում ընտրություններին, մեր աշխատանքը շատ ավելի բարդանում է։ Ուշադրություն չեն դարձնում այն համայնքին, որը չի մասնակցում, որտեղ իրենց համար կարևոր է վերընտրվելը կամ առաջի անգամ ընտրվելը։ Հատուկ շնորհակալություն Էլեն այդտեղ օգտագործած թիբուկ բառին։ Մեր աշխատանքը շատ ավելի բարդանում է։ Ոչ թե մեր աշխատանքը իթերև է կնում, բայց բարդանում է։ Ինչու համար ասի այս մեկը, որովհետև բնականաբար ենթադրեմ, որ բոլորս ալ դրամապանությամբ գուզենք, որ աշխատանքը որ պիտի ունենք, համեմատաբար ավելի հեշտ լա։ Դե ուրեմն եկեք հեշտացնենք, ոչ թե բարդացնենք։ Իսկ մյուս բաժինը նույն այս մտքին այն է, որ հետաքրքրական է, արդեն մենք ժամանակը մեզի ցույց տվեր է, մենք սկսենք այդ մեկը ընդունել արդեն որպես իրողություն, որ
թեգուս այն նպատակը, որ մենք ունենք, այն աշխատանքը, որում մենք ձեռնարկած ենք, կարիք ունի ժամանակի, բայց վերջում հաջողվել է։ Այսինքն, երբեմն գիտեք, անալ բնական է, մենք որպես մարդ կսպասենք, որ ինչի որ ձեռնարկենք, արագ շուտ իրականանա։ Այո։ Բայց քաղաքական գործի մեջ հարադևություն, համբերություն, գամք, հետևողություն պետք է եւ անպայմանորեն դարբերությունը կսկսի երևել։ Հիմա դարիներ առաջ եւ ես հիմնադրության թվականին չեմ երթար, ուղղակի գսեմ դարիներ առաջ։ Արդյոք մեկը կպատկերացներ, որ հայ թադը, որպես այդպեսին, հայ թադի հանձնախումբը կամ գրասենյակը ասել ուզեմ, պիտի հասներ ինչ որ օր այսպիսի, ես եթե չսեմ նույնիսկ համեստորեն նվաճումներու, բայց նվաճումներու, հաղթանակներու, մարդիկ արդյոք դերևս գերեվագային, արդյոք դերևս գահավադային, բայց ահա վասիկ այսօր կտեսնենք, որ աշխատանքը արդյունք տալիս է։ Եվ կարծում եմ ավելի կարևոր շեշտելն է, որ Հայդատի հանձնախմբի աշխատանքները ինչքան են փոխվել եւ ավելացել տարիների ընթացքում, թե եթե իր սկզբում եղել է միայն ցեղասպանության ճանաչումը, այս պահին նաեւ շատ մեծ աշխատանք է տարվում հայ համայնքի կողմից խոսք տանելը եւ ուժ ցույց տալը հենց քաղաքական մասշտաբի վրա միայն ցեղասպանության մասին չէ I'm referring back to Glendale օրինակ նորեն բայց եւ սկսել ենք խոսել եւ մեր մասնաճյուղերը խոսում են օրինակ լույսի եւ ջրի գումարի մասին արժեքների մասին սա իր սկզբում Հայդատի հանձնախմբի աշխատանքների մեջ չէր, բայց ինչքան գաղութը մեծացավ, ինչքան մենք ավելի ակտիվ դառանք եւ ունենք իսկապես մի հզոր խումբ, որը կամավոր աշխատում է մեզ հետ, կարողացել ենք մեր ծրագրերը շատացնել, որպեսզի տարբեր մասնիկներում կարողանանք մեր համայնքի ձայնը առաջ տանել։ Մի այլ ուշագրավ հաստատում Էլի մեկ բար, մեծ խումբ, որը կամավոր աշխատում է, լսեցինք բոլորս, ճիշտ լսեցինք, կամավոր աշխատում է, անգամ եւս հարկանք այդ բոլորին եւ երկրորդ ընդմիջում եւս կվերացառնանք եւ նայենք թե Էլենը ուրիշ ինչ ունի մեզի հաղորդելու։ Վերադառնալով կշարունակենք, բայց արդյոք եկեք ցկենք Էլենին կշարունակենք, թե մեկ նոր թեմայի կանցնենք։ Էլեն կշարունակենք, հայ ոչի մասին ասելիք ունենք։ Միայն կուզեի կոչ անել, եթե արձանագրված չեք քվեարկելու, կարող եք զանգահարել 818 806 8683 հեռախոսահամարով եւ իհարկե մեր կամավորներից մեկը կարող է իհարկե գալ եւ ձեզ օգնել։ Կարող եք նաեւ գնալ hivotes.org կայքեջը hyevotes.org այնտեղ register to vote բան կա, կարող եք հենց էլեկտրոնային ձևով 3 րոպեում արձանագրվել եւ ստորագրությունը վերցնում են DMV-ից եւ նաեւ կուզեի շեշտել, որտեղ դուք jury duty-ն ասացիք, սա տարիների ընթացքում խոսել ենք, չեմ անում ոնց է եղել, որ հայ համայնքի մեջ տարածվել է, որ եթե արձանագրվենք քվեարկելու, ուրեմն jury duty ցանկի մեջ պետք է ընկնեն, ուզում եմ շեշտեմ, եթե արդեն դուք Կալիֆոռնիայի նահանգի ID ունեք կամ driver's license ունեք, դուք արդեն այդ ցանկի մեջ եք։ Դրա համար շատ ժամանակ մարդիկ սկի քաղաքացի չեն եւ jury duty notice են ստանում։ Արձանագրելը քվեարկելու ձեզ ինչ որ նոր ցանկի մեջ չի դնելու, որ կաչվեք jury duty։ Թույլ տվեք վրան ավելցնել, շատ շնորհակալ եմ, որ այդ գեդին անդրադարձաք, որովհետև ես ասի, որ թերևս ոմանց համար ամենադահաճ։ Հիմա, քանի այդ մասին խոսեցանք շատ արագ նաև ես ալիմ գարկից թերևս բզդիկ ինչ որ նկատառում մանեմ, որ ինչու ոչ։ Եթե ունենք այդպիսի համագարկ, ուր թադարանին մեջ քաղաքացին գհրավիրվի, որբեսի վճիռ գայացնի, իհարկե այլ քաղաքացիներու հետ։
Ինչու ոչ։ Հիմա ճիշտ է ոմանք կմտածեն օրերով պիտի երթանք, նստենք եւ այն, բայց պատկերացուցեք, թադարանեն ներս վճիր գայացնելու համար հրավիրված եք դուք, սովորական քաղաքացին, չնայած թե ինչ մասնագիտության դեր եք, չնայած թե ինչ բիզնեսի դեր եք, չնայած թե մայր եք, թե հայր եք, տղամարդ եք, թե գին եք եւ այլն եւ այլն։ Ինչու ոչ։ Եկեք եւ սկսենք նույնիսկ այդ մասին մեր մտածելակերպը փոխել։ Ինչու՞ չէ։ Գրգին անգամ գսեմ եւ անցնելով առաջ Էլեն քիչ առաջ նաեւ նշվեցավ, որ 2015 տարին տարբեր տարի է մեզի համար։ 100-ամյակ է։ 100-ամյակ է, բարձ խոսքով։ Հիմա ընդհանրապես ամեն տարի, այսինքն վերջին տարիներուն արդեն սովորություն դարձած է, ապրիլ ամսվան ընթացքին համայնքը գմեգնի դեպի Սակրամենտո։ Եվ այդ ուղևորությունը, այդ քաղաքական գործունեությունը արդեն ունի իր պաշտոնական անուն է Advocacy Day։ Այո։ Այս տարի պիտի ըլլա եւ եթե պիտի ըլլա, եթե թվականը որոշված է, երբ եւ մանավանդ ինչ տարբերություն կա այս տարի, եթե գա, որպես այդպեսին, որպես 100-ամյակ։ Ճիշտ ասեմ, այս տարի Armenian Caucus Assembly կողմից այդ ceremony-ին եւ մնացած աշխատանքը իրենց վրա է վերցրել, իսկ հայդատի հանձնախումբը պետք է շարունակի կազմակերպել իր Advocacy Day-ը, որը ամբողջ օրը մենք տարբեր ժողովներ են կազմակերպում ընտրված անձնավորությունների հետ, որ հենց ով որ մասնակցում է Advocacy Day-ին, խումբ նայած ով է իրենց ներկայացուցիչը, գնում են եւ խոսում ենք հայ համայնքի հարցերի շուրջ։ Բզդիկ ներողություն շատ ընդմիջման համար ներկայացուցիչելով նկատի ունիք իրենց ընդրաշրջանի elected official։ Այո։ Որտեղ դա շատ մեծ տարբերություն է տալիս, օրինակ տարբեր է, երբ որ հայդատի արևմտյան շրջանի թե կամավորը կամ աշխատողն է գնում ներկայացուցիչի հետ հանդիպում առանձին, քանց երբ որ գնում է իր քվեարկողի հետ եւ constituent-ների հետ։ Մեր պլաններից մեկն է, որ այս տարի 1000 հոգի տանենք Սակրամենտո եւ վստահ եմ, որ շատ հեշտությամբ կարող ենք անենք, քանի որ 100,000-ավոր հայ ունենք, որ բնակում են հենց այս տեղամասում։ Անցած տարի տարանք 350 ամենափոքրը կարծեմ 7 տարեկան աշակերտ էր եւ իհարկե մինչ 75-80 տարեկանները մասնակցեցին, միացան մեզի։ Խնդրեմ, սահման մի տնեք, մեկը որ 84 տարեկան է գրնա մասնակցել, մեկը որ 96 տարեկան է գրնա մասնակցել։ Եկեք ասենք 200, 0-ից 200 եւ I think we're covered in that. Այս տարի լինելու ապրիլ 19-ից 20-ը 19-ին պետք է մեկնենք, ժողովները լինելու են առավոտյան ժամը 8-ից 9-ից մինչ ժամը 4-5-ը, երբ որ Capitol-ը փակվում է ամսի 20-ին, եւ ամսի 20-ի երեկոյան հետ պետք է վերադառնանք տարբեր շրջանները։ Մենակ Լոս Անջելեսից չեն, որ գալիս են իհարկե։ Կամ շրջանները։ Մեր կարող եմ ասեմ Fresno-ն շատ մեծ մասնակցություն ունի, San Francisco-ն շատ մեծ մասնակցություն ունի Advocacy Day-ի հետ։ Եւ սա իսկապես մի շատ լավ առիթ է ոչ թե միայն State Capitol-ը տեսնել, իհարկե այդ օրը նաեւ իրենք անցկացնելու են հայոց ցեղասպանության բանաձևները համ Assembly-ում, համ Սենատում։ So այս տարի նաեւ խոսում են museum-ի հետ exhibit-ներ պատրաստել եւ ավելի շատ մեծ տարբեր առիթներ կազմակերպել են այդ ամբողջ օրը այն հայության համար եւ իհարկե ոչ հայության համար 100-ամյակի։ Անոնք, որոնք կուզեն մասնակցել, արդյոք գանուխ է հիմա այս հարցը դալու։ Անոնք, որոնք կուզեն մասնակցել, որովհետեւ ապրիլը մենք հունվար ենք։ Այո։ Գրնան հիմա թիմել եւ եթե գրնան ինչպես եւ այսօր միացնեմ մեկ ուրիշ հարց, որ միասին դերևս ուզես պատասխանել։ Մենք միշտ կսենք, չէ, արևմտյան Ամերիկայի հայտարարի հանձնախումբ ճիշտ է գլխավորապես դերևս գործունեությունը կգետրոնանա մեր այս հայահոտ շրջաններում մեջ, բայց ես կենթադրեմ, որ նաև այս գործունեության դարածքը գերտա նաև Կալիֆոռնիայից դուրս։ Այո։ Այդ մասին բուզեք ինչ-որ բան ասել։ Կարող եմ ասեմ, որ վերջի 2 տարիներին արտանագրության համար կարող եք զանգարել 818
51918 կամ գնալ ancawr.org, դեռ contact us section կա, եթե ձեր information-ը դնեք, դա գրեք advocacy day մեկ պատասխանի, registration form-ը հələ պատրաստ չէ, բայց հուսով եմ մյուս երկու շաբաթվա մեջ կլինի։ Բայց կարող են զանգահարել, անունը վերցնեն, կարող են հետո երբ որ ամեն ինչ պատրաստ լինի, հետ կապնվել իրենց հետ։ Հոյակա։ Իսկ անցնելով առաջ արևմտյան շրջան հասկացողության, Կալիֆոռնիայում դուրս գալու հասկացողության։ Այս վերջի 2 տարվա ընթացքում մենք իսկապես փորձել ենք լինել արևմտյան շրջանի գրասենյակը։ Կարող եմ ասեմ, որ շատ ժամանակ դժվար է այդ աշխատանքը տանել, որովհետև հայ համայնքը Կալիֆոռնիայում եւ Լոս Անջելեսում այնքան մեծ է, որ կարիքը օգնության եւ աշխատանքի շատ մեծ է։ Այս 2 տարվա ընթացքում այցելել ենք շատ տարբեր նահանգներ, որտեղ կան հայ համայնքներ եւ նրա նպատակը այն է, որ ստեղծել մասնաճյուղներ եւ ավելացնել մասնաճյուղներ տարբեր նահանգներում։ Շատ ուրախությամբ կուզեմ հայտնեմ, որ տարվա սկզբին կարողացանք վերցնենք Սիմոն Մախակյանին որպես Հայդատի հանձնախմբի Community Development Director եւ իրեն ամբողջ աշխատանքի նպատակը այն է, որ այցելել եւ հզորացնել հայ համայնքներ Կալիֆոռնիայից դուրս։ Հետաքրքիր այն է, որ Սիմոնին ես ինքս ծանոթացա Կոլորադոյում, երբ որ անցած տարի գնացի այնտեղի համայնքին ծանոթանամ եւ աշխատանք սկսենք այն տեղամասում եւ այդ նահանգում Սիմոնը այնտեղի ակտիվիստներից մեկն էր եւ երբ որ խոսեցինք այս position-ի մասին եւ որ ուզում ենք իսկապես ներդրել աշխատանք այդ համայնքներում we couldn't find a better candidate so շատ ուրախ եմ այս So you actually have taken the work, the duties and the mission to a new level, to an upper level. Այո, որտեվ ճիշտն ասեմ, ճիշտ է այցելել ենք, խոսել ենք ինչ տարբեր աշխատանքներ կարող են այդ համայնքները տանել, բայց երբ որ վերադառնում ես գրասենյակ այցելությունից հետո, շատ դժվար է, որ մեկը չունես մենակ այդ աշխատանքով զբաղվելով you get pulled into things that are here. So վստահ եմ, որ թե Սիմոնի, թե Թերեզան, որը մեր Government Affairs Director-ն է, պետք է տեսնենք շատ ավելի town hall meetings եւ անպայման advocacy days, հենց ոնց որ Կալիֆոռնիայում են կազմակերպել, ճիշտ է, հազարավոր մարդկանց հետ չէ, բայց խումբ նորից advocacy day կազմակերպել տարբեր նահանգներում։ Որովհետև երբ կսենք արևմտյան շրջան, գիտեք ինքնաբերաբար դերևս պատկերացում գերտա արևմտյան ափի, որովհետև անգլերենով ավելի շատ հասկացողությունը East Coast, West Coast հասկացողություն է, բայց այստեղ խոսքը coast-ի մասին չէ։ Եթե սխալ չեմ, Էլեն, արևմտյան շրջան կնշանակե West of Mississippi. West of Mississippi plus Alaska and Hawaii. Well, that is West of Mississippi. It's still West of Mississippi. Yes, we're counting the... Okay, եւ մեր ժամանակը գրեթե հասավ իր ավարտին, չեմ գիտեր ուրիշ բան կա ավելցնեիք մոդիգաբակային հատուկ օրերուն ինչ-որ բան կա, որում մասին մեր հայրենիքները պետք է յետք։ Կուզեմ շեշտեմ շաբաթ օրը հունվար 24-ին երեկոյան ժամը 7:30 Գլենդելի երիտասարդական կենտրոնում, որը գտնվում է 211 West Chestnut, տեղի է ունենալու panel discussion, մենք Հայդատի արևմտյան շրջանի գրասենյակը եւ հայ երիտասարդական դաշնակցությունը իրար հետ է կազմակերպել, panel-ի նպատակը այն է, որ խոսել ինչպես կարող են սովորական մարդիկ, թե աշակերտներ աշխատանք տանել հայոց ցեղասպանության համար իրենց որևէ մի մասշտաբում, որտեղ իրենք ակտիվ են, եւ իհարկե ավելի շատ կարեւոր ինչպես կանգնացնել նրանց, որոնք lecture-ներ են կամ առաջ են տանում չճանաչել հայոց ցեղասպանությունը. Շատ շնորհակալ եմ։ Basically confronting denial.
Understood. Եվ 211 West Chestnut-ի համար GPS-ի գարիքը չունիք, բարձրապես Սուրբ Աստվածածին եկեղեցու գից թեղին շենքն է, Գլենդերի երդասարտական կենտրոնը, բոլորից ծանոթ թեղին շենքը։ Եվ մեր ծրագիրը արդեն հասավ իր ավարտին, եւ ես կուզեմ բոլորիդ անունով իսկապես շնորհակալություն հայտնել Էլենին, որ այստեղ էր, եւ բոլոր այս մանրամասնությանց համար, որոնց մենք տեղեկացանք Էլենի միջոցով, եւ հատկապես առաջին մեր այսօրվան թեման, որ որքան խրախուսիչ էր, չեմ գիտեր դուք որոշեցեք, Էլեն պիտի հանդիպենք դարձյալ, որովհետև ինձ գտե որ Ձեզանից է կախված։ Անշուշտ մեզանից է կախված, եւ մենք արդեն այդ մեկը բացահայտած ենք հստակորեն։ Մեծ հաջողով կընդունենք անգամներ եւս Էլենը եւ մյուս բոլոր աշխատագիտները հայ թադիկորձունեության, նայեցեք, չեմ սահմաներ գրասենյակով հանձնախումբով եւ դեղն ու դեղը մեր հայրենագիտները դեղյակ կբահենք, իհարկե մենք այլ առիթներով նաեւ կխոսենք այլ թեմաներու մասին։ Ուրեմն գրգին անգամ ծեր անունով, իմ անունով շնորհակալություն Էլեն եւ այս բարակային նաեւ Էլենի եւ իմ անունով շնորհակալություն միշտ ցեզի։ Բարին ցեզ։